Երբ որ մենք նստում ենք վերելակ, ի՞նչ է կատարվում։ Սխում ենք կոճակը եւ բարձրանում վեր։ Եվ եկեղեցին կատարում է հենց այս դերը։ Երբ որ մենք մտնում ենք եկեղեցի, եկեղեցու տեսությունը, ուսուցումը, սրբությունը դա այդ վերելակի նման պետք է լինի, տանելու մեզ վեր։ Բայց երբեմն այս եկեղեցին, երբ որ գտնվում է խավարային վիճակում, այսինքն թե բռնված է այդ արկղի մեջ, իր հավատալիքների սահմանափակության մեջ, սեկտանտային է, երբ որ սխում ենք մեր այդ կոճակը, նա մեզ միշտ տանում է ներքև։ Միջնադարյան այս սուրբը Հովսեփ Կալասանկտիուսը իսպանացի ծագումով մարդ էր, եւ 14 տարեկանից նա երազում էր լինել քահանա։ Սիրելիներս, իսկական քահանան նաև հասարակական գործիչ է։ Այսինքն սոցիալական կյանքում նա ոչ մի բան, ոչ մի պրոբլեմ չի վրիպում նրա աչքից։ Նա կանգնած է ժողովրդի կարիքի կողքին։ Եվ ահա այս մարդը կատարում էր իր պարտականությունը, եպիսկոպոսի քարտուղար էր, եւ 1598 թվականին Հռոմում Թիբեր ջրհեղեղում է ամբողջ Ռոմը, ապա ահավոր համաճարակներ են սկսում։ Մարդիկ ապրում էին փողոցներում, երեխաները որբ էին, եւ Սուրբ Հովսեփ Կալասանկտիուսը զբաղված էր հավաքելով այս երեխաներին, տեղադրելով կացարաններում, նաեւ ահա ձեռնարկում է մի նոր գործ, եւ նրա անունը մտնում է պատմության մեջ որպես հասարակական, այսպես ասած, այսօրվա լեզով ասած, պետական դպրոցների հիմնադիր։ Այսինքն այդ դպրոցները, եթե առաջ դպրոցները կաթոլիկ եկեղեցուն կծված խիստ սխոլաստիկ ուսուցում էին, Սուրբ Հովսեփ Կալասանկտիուսը առաջին անգամ Եվրոպայում բերեց հանրային դպրոցի մոդելը, եւ այդ մոդելը հիմնված էր ընդհանուր բարոյականության եւ բնական գիտությունների սերտման վրա։ 1617 թվականին Պապ Պողոս 5-րդը հաստատում է նոր դպրոցի ծրագիրը։ Այդ ծրագրին մասնակցում էին Սուրբ Հովսեփի միաբանությունը, հիմնված միաբանությունը քահանաների, որոնք ուխտ էին անում սովորեցրել երեխաներին, իրենց կյանքը նվիրել երեխաներին որպես ծնող եւ մանավանդ չօգտագործել այնպիսի տարեր, ինչպիսիք են մարմնական պատիժները, ստորացումը եւ այլն։ Ասեմ, որ դպրոցը սկսեց իր աշխատանքները եւ այն իսկույն գրավեց ամբողջ Եվրոպայի առաջադեմ հասարակության ուշադրությունը, դպրոցները բազմաթիվ էին եւ շատ էֆեկտիվ, դրանց մեջ էին եւ բողոքական երեխաներ, եւ կաթոլիկ, եւ հրեա, եւ մուսուլման, պատկերացրեք, որ Օսմանյան Թուրքիայից Սուրբ Հովսեփ Կալասանկտիուսը ստանում է հրավերներ այնտեղ բացելու այդ դպրոցները։ Դպրոցում սովորեցնում էին տեղական աշխարհաբարը, դա լինի ֆրանսերեն, իտալերեն, իսպաներեն եւ անպայման լատիներեն, եւ ապա բնական գիտություններ, հատկապես մաթեմատիկա եւ ֆիզիկական, ֆիզկուլտուրա, ֆիզիկական ուրեմն դասիրակություն եւ առողջապահություն։ Ինքը Սուրբ Հովսեփ Կալասանկտիուսը ուրեմն հարցեր ունեցավ կաթոլիկ ինկվիզիցիայի հետ, որովհետև նա առաջին մարդն էր, որ կանգնեց Գալիլեոյի այդ ֆիզիկոսի կողքին, որը բերեց առաջին անգամ հելիոցենտրիկ ֆիզիկայի օրենքը, թեորիա, եւ նաեւ այդ Թոմասո Կամպանելա կոչվող այս փիլիսոփան, որը բացարձակ որ բավականին սոցիալ կյանքի ապահովման եւ այսպիսի մի փիլիսոփայություն էր բերում, երկուսն էլ այն ժամանակ շատ խորտ եկեղեցուն։ Բայց ահա Սուրբ Հովսեփ Կալասանկտիուսը կանգնում է Գալիլեոյի կողքին եւ հարցականի տակ դնում ավանդական ուրեմն տեսությունը, որ գալիս է Արիստոտելից, գեոսենտրիկ մոդելը, համաձայն որի ամբողջ տեզերքը պատտվում է եւ ներառյալ արևը պատտվում է երկրագնդի շուրջը, իսկ հելիոցենտրիկ մոդելով Գալիլեոյի
արևն է պատտվում ուրեմն այս երկիրն է պատտվում արևի շուրջը եւ դա բավականին դիտվում էր որպես ստորացուցիչ բան եկեղեցու կողմից անհետեցություն բայց ինչպես տեսնում ենք Սուրբ Օգոստինոսը դեռևս 5-րդ դարում ասաց որ բնական գիտություններին պետք չէ զսպաշապի քացնել որովհետեւ նրանք նաև չպիտի շտապ եզրակացություններ անել, որովհետև այսքան հեշտ չի աստծո գործերը քննել։ Եվ իհարկե ֆիզիկայի բնությունը, ասում է Օգոստինոսը, երբեք չի կարող հակասել աստվածաշնչային նկարագրությանը։ Եվ իսկապես տեսնում ենք, որ արդեն անցյալ դարում Էյնշտայնը եկավ իր հարաբերական տեսությամբ եւ հաստատեց գեոսենտրիկ թեորեմա կոորդինատների սիստեմ, այդպես է կոչվում այդ ֆիզիկական այս ֆիզիկայի այս նորը ուրեմն տեսությունը, որը հաստատում է այս գravitացիան եւ այլ փաստորեն օրենքներով հաստատում է, որ իսկապես տիեզերք շարժում է համարյա թե պատտվում է երկրագնդի շուրջը։ Մոտավորապես այսպես կան ուրեմն աշխատություններ, որտեղ գրվում է, որ եկեղեցին ճիշտ է գեոսենտրիկ թեորեմով։ Սա թող մնա ֆիզիկոսներին, դեռ վիճաբանություններ կան, հարցը այդ չէ։ Հարցն այն է, որ Սուրբ Հովսեփ Կալասանթիուսը բացեց իր միտքը եւ հասկացավ, որ եթե մի բան արդյունապես կարող է հակասել, ինչպես օրինակ նաեւ Գալիլեյի ատոմիզմը, ատոմի այդ որպես փոքրիկ էլեմենտա նյութի, դա նույնպես հակասում է եկեղեցու սուսմանը, որովհետև տրանսսուբստանցիալիզմը, որը նախատեսում է, որը հիմնավորում է Սուրբ Պատարագի մեջ հացի եւ գինու էության փոխարկումը Աստծո մարմնի եւ արյան, սա նույնպես ատոմիզմը նույնպես հարցականի տակ է դնում, որովհետև եթե մենք միկրոսկոպով նայում ենք, ատոմի փոխարկություն չի կատարվում, բայց սրանք հոգևոր բաներ են, ինչպես նկարագրվում է, ասենք Սուրբ Օգոստինոսի մոտ, որ բնական գիտությունների մի բան կարող ենք պարզել, բայց Աստծո հրաշքները եւ աստվածաշնչային ճշմարտությունները շատ ավելի բարձր են։ Ուրեմն թե բաց փակագծեր կան ամենտեղ, ոչ թե հակասություն, այլ դեռևս պարզելիք, սա է հարցը։ Եվ ահա ինչու միջնադարից հետո Սուրբ Հովսեփ Կալասանթիուսի նմանների շնորհիվ է, որ եկեղեցին բացեց իր փակ միտքը եւ թույլ տվեց բնական գիտությունների զարգացումը եւ հատկապես հասարակական պետական այս դպրոցները ըստ այս փիլիսոփա Կամպանելայի շատ կարեւոր են, որովհետեւ մարդկությունը պետք ունի հասարակության գիտակցության բարձրացմանը։ Իհարկե սա բերեց մի հանգամանքի, որ հետո օգտագործեցին բուրժական հեղափոխությունները որպես պարլամենտական սիստեմ, ընտրություններ, դեմոկրատիա, չգիտեմ դա որքանով է ճիշտ, ինչպես տեսնում ենք դեմոկրատիան հիմնված է ինչի վրա, մեծամասնության ցայների քվեի, այսինքն եթե քո Սոդոմ Գոմորում ինչ պետք է լիներ, արվամոլություն եւ պեդոֆիլիան պետք է լիներ օրենքի ուժով, պաստորեն, ինչպես է, որ բարականությունը ձայների մեծամասնությունն է որոշում այս հարցերը։ Միացյալ Նահանգներում մենք տեսնում ենք ահա որ մեծ կռիվ ավանդապահների եւ մոդեռնիստների միջև եւ ամեն ինչ կախված է գերագույն այս դատարանից եւ ահա մեր կռիվն է դնելու այնտեղ տրադիցիոնալ դատավորներ, որպեսզի չփոխեն օրենքի կոդը։ Ինչ եմ ուզում ասել, սկսվում է աշխարհայացքի ընդլայնում միջնադարից եւ նրանց ուրեմն ավանգարդիստներից մեկն էր Հովսեփ Կալասանթիուսը, որը հետագայում իր մահից հետո 100 տարի հետո կարծեմ հայտարարվեց Սուրբ եւ օգտագործվեց նրա դպրոցների մոդելը։ Իսկ թե հետա ավելի ուշ շրջանում այս հեղափոխություններից հետո մենք ինչ ունենք հիմա եւ ինչպես է սա կապվում կաթոլիկ եկեղեցում աշխարհականացման հետ, դա պիտի ժամանակը պարզի, ես էլ այստեղ գնահատական տալ չեմ կարող,
Եվ ի վերջո մենք հիմա արժանանում ենք, ասենք, մուսուլմանական համայնքների քննադատության ասելով, «Հեյ, դուք այդքան մարտիրոսներ տվեցիք սրբության համար, նայեք, պրոստիտուցիան ամենաշատը ձեզ մոտ, աբորտը ամենաշատը ձեզ մոտ, ամեն տեսակի այլանդակությունը արվամոլության, ամեն տեսակի ամեն ինչը գալիս է ձեր, այսպես ասած, քրիստոնեական համայնքներից, ամոթալի է իհարկե սա, ես ամաչում եմ աշխարի այլակրոնների առջև, բայց գիտեք ինչ, այս մարդիկ չեն հասկանում մի բան, մարդուն Աստված ստեղծել է ազատ կամքով, մարդը իրավունք ունի, հետևելու իր ռացիոնալիզմին, իր գիտակցության թելադրանքին, իր սրտի թելադրանքին, եւ գիտության մեջ, եւ հավատքի մեջ, եւ անգամ անբարոյականությունը ընտրելու, այդ իր իրավունքն է ազատ կամքով, դրա համար էլ դժոխքը կա, որովհետև Աստված չի ասում Մահմեդական Ղուրանի նման, եթե դու կրոնդ փոխեք, ես քեզ ուրեմն երաշխավորում եմ, որ դու պիտի երկին գնաս, 72 կույս բռնաբարես, եթե կրոնդ փոխես, ես քեզ կսպանեմ, դա մեր ուրեմն ճանապարհ չէ, մեր կրոնը դա չէ, մեր կրոնը հիմնված է բարձր գիտակցության վրա եւ ընտրության վրա։